Բայց մինչև ընտրությունները պատրաստվում, մինչև ընտրությունները փորձում է Նիկոլ Փաշինյանին բերելը կապել ձեր եւ Հանրապետականի հետ, եւ դա անում է Ռոբերտ Քոչարյանի ու իր թիմը։ Գիտեք, ես շատ-շատ երկար եմ ծառայել Հայաստանի Հանրապետությանը, 25 տարուց ավելի։ Եվ միգուցե դրանով է նաև պայմանավորված, որ ես այս երկրի ամենազրպարտված պաշտոնյաներից, գործիչներից մեկն եմ։ Այնպես որ զրպարտությունները ինձ չեն զարմացնում եւ ոչ էլ զայրացնում։ Իսկ Ռոբերտ Քոչարյանի հետ այս պահին ինչ հարաբերություններ ունեք։ Ինչու է համակիրների մակարդակով այս փոխհրաձգությունը առնվազն խոսքի, եւ ի վերջո էշին համբուրողը ով է եղել։ Ռոբերտ Քոչարյանին հանգիստ թողեք։ Իսկ էշին համբուրող մի հոգի չի եղել։ Շատ-շատ են։ Ասում են էշին ով աճեցրեց այս տարիներին, թողեց որ գա խորհրդարան, բանտից ազատեց։ Ինչ ա նշանակում թողեց, ասենք խորհրդարանի բանալիները իմ ձեռքն էր։ Չէ, որ բանտից ազատվեց համաներմամբ, հետո մտավ քաղաքական։ Բայց մենակ ինքը չի համաներմամբ ազատվել, չէ, բանտից ազատվել են համաներմամբ հարյուրավոր մարդիկ, այդ թվում նաև ինքը։